Angela Can, ez բան աստեղծությունը, որ գրել եմ տարիներ առաջ, ուզում եմ նվիրել Գուցենենդյան Հոբելյանին, մաղթեր քեզ ամենալավն ու բարին, լինես երջանիկ, բախտավոր, կյանքում հասնես նրան, ինչին ձգտում ես, քո անունը։ Ես կուզեի քո անունը արտասանել հայ բեմերից, Համալիրում Երևանի անշլագ լիներ, բեմի վրա խորհրդավոր մի լռություն, հնչեր հանկարծ մի մեղեդի ջութակի երգ, բեմ դուրս գայի ու կարդայի քո անունը, ոչ սևակի, այլ հենց իմը, մարդիկ մի պահ քարանային բարերիս հետ համահնչուն, լսվեր միայն նրան սրտի աշխատանք, քո աչքերից և շատերի կթափվեին կաթիլ արցունք, երջանկության հույս հավատի սիրո արցունք, ես կուզեի քո անունը արտասանել հենց աստղերից, հանդիսատես թող որ լինեն հրեշտակներ, նաև աստված, որ աներ քեզ մի նվեր իր հետ բերեր ծնողներիդ, կկարդայի քո անունը այն էլ այնպես, որ հիանան ու քարանան երբ ուշքի գան, որ միայն ձայն քեզիս կփվեն և ինձ նման աստվածացնեն, ծնողներդ էլ քեզ տակ փարվեն և իմանան ուր ես ասել, ես կուզեի քո անունով աստղեր կոչել, ես կուզեի քո անունով մարդիկ երթվեն, ես կուզեի քո անունը բերի հավատ աղքատներին, ուրախություն տանջվածներին, հանգստություն զոհվածներին, և վերջապես ես կուզեի քո անունը պառնաս հանել, հենց այնտեղից արտասանել, թող որ բուժվեն սիրոցավից լքվածները, կարոտապրած պանդուխտները, հիվանդներն ու բորոտները, իսկ երբ բուժվեն, արտասանեն քո անունը ինձ միանա։